Նա խորոք հրապարակված 24 ֆուտբոլիստներից Յուր Ամոսյանը միանգամից դուրս մնաց վնասվածքի պատճառով։ Խաչատուրովի այդ հարցի մասին արդեն խոսվել է, որ պրոցեսի մեջ է, ժամանակ կպահանջվի։ Հրարմկանը չի մասնակցի 100%-ով այս խաղին, որտեղ ինքը վնասվածքով է ժամանել։ Սարկիսովը թեթև վնասվածք ունի, հուսով ենք, բայց կմասնակցի հանդիպմանը, և այսօր տեղեկություն ստացանք, որ Արզումանյանը 3:90 րոպե մասնակցել է հանդիպմանը, թեթև խնդիրներ ունի, հիմա կժամանի, կտեսնենք, թե ինչ վիճակում է։ Այդ խաղին շատ փոխարինումներ, շատ փորձարկումներ կարող լինեն, այնպես որ ժամանակ տրամադրենք բոլորին էլ խաղան։